Հաջողությունն ու հարստություն բերող սարդերի մասին միֆեր շատ կան։ Օրինակ, ոչ մի դեպքում թույլ չի տրվում սատկացնել տանը հանդիպած սարդերին։ Այս մտածածին երևույթները մի կողմ թողնելով, երիտասարդ գիտնական Արմինե Քյոսյանը ուսումնասիրել է սարդերին։ Հայաստանի տարբեր վայրերից, դաշտամիջյան տարածքներից սարդերին բռնել, տեղում ուսումնասիրել ու լաբորատորիա է տեղափոխել։ Այստեղ արդեն ձևաբանական ու գենետիկական հետազոտություններ իրականացրել։ Իմ գլխավոր նպատակներից մեկն է որոշել Հայաստանում սարդերի տեսակային կազմը, ստեղծել ազգային ստուգաթերթ, քանի որ մենք դա չունենք Հայաստանում բացակայումը, և անգամ մենք չգիտենք, թե որ տեսակներն են վտանգված կամ Հայաստանի կարգմիր գրքում գրանցված տեսակել անգամ չունենք։ Դա տվյալների բացակայության պատճառով է, և իմ ասպիրանտուրայի ընթացքում մենք փորձում ենք այդ բացը լրացնել։ Երևանի պետական համալսարանի գիտաշխատողն արդեն 5 տարի զբաղվում է սարդերի ուսումնասիրությամբ։ Ընտանիքը որոշելու համար նախ տեսնում ենք աչքերի տեղադրվածությունը։ Սարդերը, քանի որ ունեն 8 աչք, նրանք գլխի վրա տեղավորված են, այսպես անգամ անկյունային տեղադրվածությունը, հեռավորությունը, դասավորվածությունը շատ մեծ նշանակություն ունի, և դրանովից մենք կարողանում ենք հասկանալ, սա որ ընտանիքին է պատկանում։ Ընտանիքը որոշելուց հետո մենք արդեն անցնում ենք հաջորդ բարդ փուլին, որտեղ մենք պետք է որոշենք ցեղերը։ Հայաստանում կա գրանցված սարդերի ավելի քան 200 տեսակ։ Երիտասարդ գիտնականը հետազոտական աշխատանքները սկսել է նաև հենց այս հանգամանքով պայմանավորված։ Ասում է, նշված թիվն անհամեմատ փոքր է մեր կենսաբազմազանության համար։ Նշեմ, որ բոլոր նմուշները, բոլոր տեսակները պահվում են սառնարանային պայմաններում և 96%-անոց սպիրտի մեջ, որպեսզի պահպանվի ԴՆԹ-ն և հետագայում բացի ձևաբանական հետազոտությունները կատարենք նաև գենետիկական հետազոտություններ, որպեսզի հստակեցնենք և հաստատենք, որ այո, մենք կոնկրետ ճիշտ տեսակ ենք որոշել։ Հնարավոր է նույն արտաքինով սարդերը շատ բազմազան են, հնարավոր է նույն տեսքը ունենան, բայց իրենք լրիվ տարբեր տեսակներ լինեն, քանի որ դժվար է սարդերի տեսակների նույնականացումը։ Նրանք հիմնականում ոչ թե արտաքին տեսքով են տարբերվում, այլ սեռական օրգանների կառուցվածքով են տարբերվում։ Երիտասարդ գիտնական Արմինե Քոսյանն այս տարիների ընթացքում սարդերի 3000 առանձնյակ է հետազոտել, իսկ Լոռու մարզի Մեծ Պարնի գյուղի տարածքից հայտնաբերված սարդն ուսումնասիրելիս հասկացել է, սա նոր տեսակ է։ Ունեի սարդի տեսակ, որը այսպես շաբաթներով դնում, վերցնում է ու չէի կարողանում տեսակը նույնականացնել, քանի որ բոլորից տարբերվում էր։ Մեր մոտ էր եկել Յուրի Մարուսիկը, շատ հայտնի սարդաբան է ամբողջ աշխարհում, և ես իրեն ցույց տվեցի իմ հավաքածուն ու ասեցի, ինչ խնդիրներ ունես, որոնք չես կարողանում նույնականացնել, որն է քեզ համար հետաքրքիր, և ցույց տվեցի սարդի այս տեսակը, ու ինքը ասեց, որ սա հավանաբար գիտության համար, ոչ միայն Հայաստանի, այլ նաև գիտության աշխարհի համար նոր տեսակ է, և սա հետագա հետազոտությունների կարիք ունի, եթե թույլ կտաք, մենք սա կարող ենք արդեն միջազգային մասշտաբով հետազոտել և որոշել ինքը նոր տեսակ է, թե ոչ։ Պարզվել է, նման օրինակ սարդ աշխարհում գոյություն չունի։ Սարդի նոր տեսակն ի պատիվ Հայկ Նահապետի կոչվել է Հայկանամ։ Գիտական աշխատանքներում ներգրաված են նաև ուսանողներ։ Մենք կատարում ենք ԴՆԹ-ի անջատում, վերցնում ենք սարդի ոտքը, ինչու սարդը ամբողջությամբ չենք վերցնում, որովհետև կարող ենք վնասել այն։ Արմինե Քոսյանը գենետիկական ու ձևաբանական հետազոտություններից, սարդերի ընտանիքների ու ցեղատեսակի նկարագրություններից բացի, բացահայտել է հոդվածոտանիներին բնորոշ մի շարք հետաքրքիր առանձնահատկություններ։ Այս տեսակը պատկանում է լիկոսիդե ընտանիքին, հայերեն գայլասարդեր են կոչվում, և այս տեսակը տարբերվում է մնացած ընտանիքներից նրանով, որ բավականին էգերը հոգատար են իրենց ձագուկների հանդեպ, երբ որ իրենք ձվադրում են, այդ բոժոժը պահում են իրենց փորիկին կպած ամբողջ ընթացքում, չեն դնում, հա, և իրենք տեղափոխվում, և երբ որ ձագուկները դուրս են գալիս արդեն ձվերից, մայրը պահում է իր վրա։ Սկզբնական շրջանում ձագուկները սնվում են մոր հաշվին, հետո մայրը ուժասպառ սատկում է, ձագուկները անցնում են ինքնուրույն կյանքի։ Զարմացնող է նաև մայր սարդերի մյուս վարքագիծը։ Բեղմնավորումից հետո էգերը անմիջապես ուտում են արուներին։ Երիտասարդ գիտնականը ներգրավված է Հայաստանի վտանգված և ինվազիվ կենդանատեսակների տարածման մոդելավորում և համակարգում ծրագրում, որի հիմնական նպատակը կենդանիների գենետիկ բանկ ստեղծելն է։ Ուսումնասիրված սարդերի առանձնյակների տվյալները, աշխարհագրական կոորդինատները, լուսանկարները տեղադրվում են տվյալների շտեմարանում։ Հասմիկ Ֆարադյան, Կարապետ Կարապետյան, Արմալուր։